Իմ քայլը ու խորհրդարանի երկու անկախ պատգամավորները որոշում են սահմանադրական դատարանի իրենց խոսքով ճգնաժամի հարցը։ Հնդիմադիրները ձեռքերը լվացել են, հակասահմանադրական են անվանել արժոբերված նախագիծը ու բոյկոտել նիստը։ Նախագծի համահեղինակ Վահագն Հովակիմյանը ամբիոնի մոտ շատ ասելիք չունի։ Փետրվարին, երբ սահմանադրական դատավորներին տուն ուղարկելու հարցը հարակվեի են դնում, ամեն ինչ ասել է. Հիմա միայն ուզում են գծել, որ այն ինչ անում են, հանուն ժողովրդի են անում։ Մենք պատգամավորներս այս նախաձեռնության օգտին քվեարկելով քվեարկում ենք, որ մեր երկրում անհատը լինի երջանիկ, հարությունը հոգատար, Հայաստանը հզոր պետություն։ Սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարումը սահմանափակվում է 12 տարով, արդեն 12 տարի պաշտոնավարած դատավորները լքում են բարձր դատարանը, իսկ ՍԴ նախագահը դառնում է ՍԴ դատավոր։ Սա է առաջարկում իմ քայլը նախագծով։ ՍԴ ճգնաժամի լուծման ձգձգումը ուղղակի վնասում է մեր երկրի զարգացմանը ու վտանգում է Արդյոմ սպասվող լայնածավալ բարեփոխումները։ Բայց չէ, որ այդ ՍԴ ճգնաժամը լուծելու համար Հայաստանի արդարադատության նախարարությունը Վենետիկի հանձնաժողով դիմել էր խորհուրդներ ստանալու։ Հանձնաժողովի կարծիքը այսօր է հրապարակվել։ Նախագիծը փաստորեն ԱԺՕ է եկել դրանից օրեր առաջ։ Եթե չպիտի լսենք խորհուրդը, ինչու ենք հարցնում։ Շնորհակալություն։ Վահագն Հովակիմյանը շնորհակալություն է հայտնում հանձնաժողովին արդյունավետ աշխատանքի համար, բայց միայն դրա, իրենց մատնանշած նպատակները արդեն իրականացնելու համար իրենք կորոշեն, թե ինչ ճանապարհով գնան։ Դա կներեք, բայց այս դեպքում մենք շատ շնորհակալ ենք Վենետիկի հանձնաժողովին, շատ արդյունավետ է, ուղղակի այստեղ որոշակի նրբություններ կան, որոնք որ մենք ըստ էության կիրառում ենք այն իրացման այն ճանապարհը, որը տվյալ դեպքում մենք նախընտրել են մեզ համար, հաշվի առնելով մեր ներկա իրողությունը։ Դեռ մինչև հանձնաժողովի կարծիքի հրապարակումը արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանի ձեռքն էր ընկել Վենետիկի հանձնաժողովի հաստատած կարծիքը, երկու հոդված էր մեջ բերել։ Առաջինում 82-րդ կետով Վենետիկի հանձնաժողովը ափսոսանք է հայտնում, որ կարծիքի հաստատման օրը խորհրդարանում մի նախագիծ է ներկայացվել, որ չի համապատասխանում իրենց առաջարկներին։ Մեր կողմից այս առաջարկը իհարկե ենթակա է քննարկման և նաև քննարկվել է, սակայն այստեղ կա մի խնդիր։ Ըստ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի, Վենետիկի հանձնաժողովը համաձայնել է իրենց հետ բոլոր առաջարկներում, միայն դատավորներին աշխատանքից զրկելու հարցով վերապահումներ ունի։ Ըստ հանձնաժողովի, այն 3 դատավորների համար, որ ըստ նախագծի պետք է հեռանան դատարանից, պետք է անցումային շրջան սահմանել, հաշվի առնելով ներկա սահմանադրությամբ նրանց տրված պաշտոնավարման ժամկետները։ Կարող ենք ունենալ այնպիսի իրավիճակ, որ այն դատավորները, ում լիազորությունները ենթակա կլինեն դատարեսման, եթե անցումային շրջան սահմանենք, իրենք ավելի երկար պաշտոնավարեն, քանի այն դատավորները, ովքեր սահմանափակված են լինելու 12 տարի ժամկետով, եթե հիմք ընդունվի այն բանաձևը, որը առաջարկել է Վենետիկի հանձնաժողովը։ Իշխանության յուրացում, այսպես է որակել սահմանադրական դատարանի դատավորների դեմ ներկայիս գործընթացը արդարադատության նախկին նախարար Դավիթ Հարությունյանը։ Անթույլատրելի է այն, որ Վենետիկի հանձնաժողովը, լինելով իրավունքի գերակայության ապահովմանը կոչված մասնագիտացված և միջազգային հեղինակություն վայելող հանձնաժողով, ակնհայտորեն իր կարծիքում իրավունքը ծառայեցրել է օրվա իշխանությունների քաղաքական նպատակներին։ Այս կարծիքը ազգային ժողովի փոխնախագահը հնչեցրեց արդարադատության նախարարի համար։ Ուզեմ հասկանալ, ըստ ձեզ, ինչը կարող է լինել այս գործչի մեղադրանքի հիմքում ուղված Վենետիկի հանձնաժողովին, որը իր կարծիքն է հայտնել։ Շնորհակալություն։ Վենետիկի հանձնաժողովի նման հեղինակավոր կառույցը չի կարող որևէ կերպ և որևէ դեպքում իր հեղինակությունը և ընդհանրապես իրավունքի սկզբունքները մի կողմ դնի և որևէ երկրի, որևէ իշխանության համար, այսպես ասած, հարմար տարբերակ մատուցի։ Արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանը մեջբերել էր նաև Վենետիկի հանձնաժողովի արտահայտած կարծիքի 60-րդ կետը, ըստ որի սահմանադրական փոփոխությունների նախագիծը պետք է ուղարկվի սահմանադրական դատարան, ըստ ընթացակարգի, առաջին ընթերցումից հետո։ Առաջին ընթերցումն արդեն ավարտվել է, նախագիծը ընդունվել, արդարադատության նախարարը հակասություն է տեսնում նախագիծը բարձր դատարան ուղարկելու հարցում։ Մի կողմից ակնհայտ է, որ առկա է շահերի բախման իրավիճակ և շատ ուղիղ ու ակնհայտ շահերի բախման իրավիճակի հետ գործ ունենք, մյուսը արդարադատության իրականացնելու շահն է, մենք գործ ունենք շահերի բախման ուղիղ իրավիճակի հետ և պետք է
փորձենք լուծել այդ հակասությունը։ Երկրորդ ընթերցման ժամանակ իմ քայլականները ամբողջությամբ ընդունեցին նախագիծը։ Այն սահմանադրական դատարան չի ուղարկվի դրա սահմանադրականությունը որոշելու համար։ Իշխանականները կարծում են, որ նախագծի և ամբողջ սահմանադրության մեջ հակասություններ փնտրելով, սահմանադրական դատարանի դատավորները միանշանակ կգտնեն դրանք, քանի որ նախագիծը առնվազն հակասում է փոփոխվող հոդվածին։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։